Խաչատուր Տոնապետյանը հայրասողիկին Սուրբ Էջմիածնին նվիրաբերած խաչն է ներկայացնում, ասում է ուրախ է, որ այս գանձը վերջապես գտավ իր իսկական հանգրվանը։ 1947 թվականին Տոնապետյանների ընտանիքը Բեյրութից Հայաստան տեղափոխվելիս խաչը հետն է բերել։ Պարոն Խաչատուրի պապը եկեղեցում ժամկոչ է եղել, հավանաբար խաչը նրանն է եղել։ Որոշեցինք, որ սրտանց բերենք, հանձնենք մայրաթոր Սուրբ Էջմիածնին, որպեսի մենակ մենք չհիանանք այդ խաչով, մեր հայ ժողովուրդը նմանապես հիանա և հուսադրվի դեպի լավ ապագա։ 18-րդ դարավերջ, 19-րդ դարասկիզբ է թվագրվում դաջազարդ այս խաչը, երկկողմանի պատկերագրություն ունի։ Մի երեսին կենտրոնում մեր տիրոջ խաչելությունն է, թևերին խաչից իջեցման, պատանելու և թաղման, հարության և համբարձման պատկերները, մյուս երեսին Գեցեմանիում Հիսուսի աղոթքն է և 4 հրեշտակներն են, որոնց ձեռքում տիրոջ չարչարանքի գործիքներն են։ Խաչը վստահաբար եղել է ձեռած խաչ, որով հոգևորականը օրհնություն է բաշխել իր հավատավոր հոտին, սակայն պատկերագրությունը ավագ շաբաթյա հարության շրջանի համբարձումով ավարտվող այդ իրականությունն է ներկայացնում, որ հավատացյալներին ներշնչել է, հավատացյալներին պատգամել է խաչակրության Գողգոթայի ճանապարով անցնելիս երբեք չերկմտել, երբեք չթուլանալ, երբեք չխորտակվել, որովհետև ճշմարիտ խաչակրությունը հաջորդում է հաղթական հրաշափառ հարությունը։ Արծաթյա ոսկեզոծ խաչն այսու հետ կցուցադրվի Ալեք և Մարի Մանուկյան գանձատանը։ Մերի Հովսեփյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։